Տիկին Գրիգորյան, դուք սիրում եք գալ ստեղ սենց էլի են ձեր կրքոտ ելույթներից ունենաք։ Ձեր ելույթներն էլ պակաս կրքոտ չեն, Տիկին Գրիգորյան, ի դեպ։ Եկեք բացատրեք, խնդրում եմ, օրինակ կարող եք գալ եւ մեկ հոդաբաշխ բացատրություն տալ։ Ո՞նց է հնարավոր, որ տարածքը առնում ես 40 միլիոն դրամով, փոխանակում ես մյուս տարածքի հետ նույն չափսի, որը պետական է, ու վուալյա 1 միլիարդ 700 միլիոն դոլար քյար ես անում։ Բացատրեք, դրամ, հա, ներողություն։ Բացատրեք։ Բացատրեք, այդ ո՞նց է հնարավոր։ Ընդհանրապես դուք չեք հոգնել այդ ազգային արժեքները ձեր առաջնորդի ենթադրյալ գողոնի վահանի վերածելուց։ Չեք հոգնել։ Հայրենասեր եք, ազգային արժեքները ձեզ հետաքրքիր են, հա? Հետաքրքիր են, արդարությունը ազգային արժեք, հա? Արդարադատությունը ազգային արժեք, հա։ Եկեք պաշտպանեք այդ արժեքը։ Այսօր եկեք, խնդրում եմ, եթե դուք բոլորդ ազնիվ եք, այն մեկը կար, չէ, ասում էր թալ բանը, ինչը, ապօրինի գույքը պետք է վերադարձվի։ Եկեք ասեք, եկեք ասեք այդ 1 միլիարդ 700 միլիոն դրամը ո՞նց է առաջացել։ Բայց այո, սա վրեժխնդրություն է, սիրելի բարեկամներ։ Արդարադատությունը ժողովրդի վրեժխնդրությունն է ձեր նմաններից։ Ձեր նմաններից։ Եվ մենք վրեժխնդիր ենք լինելու Ռոբերտ Քոչարյանին, այլ ենթադրյալ կոռուպցիոներների, բոլորին հատ առ հատ վրեժխնդիր ենք լինելու։